վաճառվում է սեփական տուն նոր երզանկայյուղում Երևանից 20 կիլոմետր հեռավորության վրա ընդհանուր մակերեսը կազմում է 1000 քառակուսի մետր արժեքը 27000 դոլար մանրամասների համար զանգահարել 091 031 777 բարև ձեզ այսօր 5-ին սեպտեմբերի մենք արդեն 5-ի մասին հոսելենք անկյալ անգամ ը վեցից 12-ը սեպտեմբերի խոսենք ամսի 6-ի մասին նույնպես խոսել ենք անցյալ անգամ, եթե հիշեք բարձրացող լուսնի հանգույցը միանում է սեպտեմբերյան և ամսի 6-ի նույնպես մեջտեղի կետն է երկու խավարումների միջև, Գառնանային եւ Աշնանային խավարումների միջև հագյոր ծխավարումները կլինեն ուրեմն նոեմբերի վերջին եւ դեկտեմբերի սկզբին, այնպես որ ամսի 6-ը միջնակետն է։ Այս ամբողջ շփաթ հարաբերությունների པարզաբանում կարծես շփաթ լինի։ Շփաթը ընդհանրապես ընթանուր առումով ո՞վ է, հարաբերական հանգստություն կա, պետք չէ միջաբանել արգزابանել չի նշանակում վիճաբանել անպայման։ Պետք է կարողանալ ընդհանուր բալանսի գալ, պայմանավորվել ընդհանուր հայտարարի գալ, որովհետև հիմա ամբողջ շփատման ծածկում փոփոխություններ կլինեն, փոփոխություններ են սպասվում տարբեր ոլորտներում կանքի։ 7-ի 8-ը 8:50 1.2 րոպե Երևանի ժամանակով արդեն 기ше르반ից առավոտվող կլինի Նորալուսին։ Դե անցյալ անգամ էլի Նորալուսնի մասին էլ խոսեցին, բավականին ասացին, որ նոր գործերը սկսել պետք է ամսի 8-ից արդեն։ Ինչու՞ չէ նաև ավարտի հասցնել դեռ չավարտված գործերը, որը որ սկսել եք մինչ այդ հուլիս ամսվա եւ օգոստոսիս սկզբին։ Բայց նայեք, շատ հետաքրքիր մի նրբություն։ Մերկուրին ուրեմն նորալուսնի օրը, երկրորդ կեսին կլինի 11-ը դստիճանում, -11 -11 կշերքի նշանում։ Կշերքը ծավականին մեղմ նշան է։ Այդտեղ նշանակն է, որ դիվանագի դիվանագետը էստեղ Մերկուրին մտածող է, փորձում է, է հավասարակշռության գալ, բալանսի գալ։ Էստեղ ինքը ոչ չէ իրենց գում ճանաչի իստու նչի, իր տնից դուրսից արդեն դուրս է եկել, կշերկում է գտնվում։ Բայց, նայեք, Ինքը առաջ կգնա մինչև 26-րդ դասիճանը, կշերքի նշանի հետո կսկսվի հետընթաց շարժում։ Իսկ մինչամ հետընթաց շարժումը կսկսվի Մերկուրին 27-ին սեպտեմբերի։ Եվ հետընթաց կմնա մինչև 18-ը հոկտեմբերի։ Իսկ կանկ կարնի արդեն Մերկուրին սեպտեմբերի 20-ից։ Կն, կն, դանդ կնդանդ աղանա նրա շարժումը հետո կանք կառնի հետո հետ ընդհատ շարժում սկսեց ամսի 17-ից նայեք բավականին երկար ժամանակ է տևում այս ամբողջ ցանցույցը կանքնել հետ ընդհատ շարժում սկսել հետո նորից առաջ գնալ հետո կամած կամած այդ կաննած վիճակից ը նորից արագություն հավաքել եւ այդ ամենը տեվում է մինչեւ նոեմբերի 6-ը։ դ ենթարժ շարժումը մինչեւ 18-ը հոկտեմբերի։ Այնպես որ մերկուրին 11-երորդ աստիճանում է հիմա, բայց դեռ ինքը կվերադառնա այստեղ, այս, այս աստիճանը։ Եվ հիշենք, այս, այս, այս աստիճանի եւ այս օրը նորա լուսնի, որով հետեւ նման իրադարձուններ նորից կլինի այսու այսպեսո Մերկուրին ցտացնում է որ 3 կամ կամ անցնում այս կետը։ Այնպես որ նշանակալից է դրա համար հիշենք ինչ է կատարվում այդ օրը, որպեսզի պատկերացնենք որ, որ, որ երկրորդ ու երրորդ տանկամ ինքը մոտավորապես նույն իրադարձունները կլինեն։ Այ եւ այսպես 7-ը ուրեմն 6-ը մենք ասացինք 7-ը նորալուսինն են դրա մասին փոսել են կանցյալ անգամ բավականին շատ։ Հիմա ուղղակի ասեմ, որ նոր գործեր սկսելու ժամանակն է, փնտրել նոր աշխատանքային եւ անձնական ընկերներ, պարտներներ, այս ընթացքում, կամի դեր սկսի կենտանակ երբում ունենք արև մարս, շատ լավ աշխատելու ժամանակն է, ինչու՞ եք անցյալ անգամ ելացեցինք բայց 8-ին 9-ին 8-ը 9-ը սեպտեմբերի տրամադրեք партնորներ փնտրելու աշխատանքային անձնական եւ այլը 10-ին սեպտեմբերի արդեն գեներան, որը որ հիմա գտնվում է կշեռքի կենթանակերպում եւ իրեն շատ լավ է զգում այնտեղ, չնայած լարված ասպեկտ ունի պլուտոնին, բայց դա մեղմանում է յուպիտերի շատ լավ ասպեկտը, տրիգոնը այսինքն այնինչ կարկելապակի գողանգարի հաստնելուն վեներայի համար պլուտոնը լարվա ասպեկտով յուպիտերը կմերմացնի եւ եթե ինչ որ բան շատ է կուզում հաստնել դրան կամ գնել դա կամ որովիծ է բան շատ է կուզում ապա ի վերջո հաստնել դրան կարելի է հնարավորություն կա տասին ուրեմն վիներան մտնում է կարիճի կենթանակերp եւ այստեղ քրքերը թեժանում են քանի որ վիներան հaraberությունների sirop, գումարների փողի մոլորակը այստեղ ուրեմն վիներան սկսում է կaskatsa midlinel, խանդի տեսարաններ սարքել, siropի մեջ, փողի մեջ ուրեմն эստեղ ելի կասկածամտությունը կարտնանա եւ կսկսի ավելի շատ ուրեմն գումարները հաշվել, մտածել, ծախsem, չծախsem, տամ, չտամ, բայց այդ ժամանակաշրջանում պետք չէ ապարդկտալ եւ ապարդկվեցնել, այսինքն բանկային գործարքներին շատ ուշադիր եղեք։ 10-ից հետո հարաբերությունների ղզաբան մասը պատել, բայց փորձեք ավարտել այդ հարաբերությունների parzabanumները միջերք ուրփած օրը, որովհետև հետո երբ վիներան լինի կարիճ կենթանակերպում, այդ ամենը մի քիչ կդժվարանա, կրկերը կթեժանան եւ կարող է կռվել որովհետև վիներան չի սիրում երբ նրան դավաճանում են, երբ նրան խաբում են, մի խոսքով այս խանդի տեսարանները եւ կասկածամտությունը կարող են դառնալ մեծ գրիբներ։ Միջիպ ուրփադ ավարտեք այդ բոլոր գործերը։ Այս շփاط դժվար շփاط չէ։ Անթանոր արմամ, բայց այ 12-ից հետո արդեն ավելի լարգում է իրավիճակը եւ ավելի դժվար շապատեն մեզ спаսելու։ Հիմա խոսենք ես անժամանակ անցյալ անգամ ասացի որ մեր երկրի մասին դեր կխոսենք իրավիճակներում այո ինչքան գնալարվի այն մինուս շապատը կխոսենք մյուս គիրակի օրը, բայց այս ընթանուր առմամբ ներկայացնեմ, թե Մերկուրին ինչ դեր կունենա այս այս ամենի, այս ա, այս բոլոր հարցերում, մեր ե, մեր երկրի հետ կապված։ Ուրեմն, ասացի, չէ, 11-ը 10-տիճանից ինքը կգնա առաջ, հետո 26-ը 26-րդ 10-տիճանից նորից նահանջ շարժումով հետ կգա, հետո նորից կգնա առաջ բավական երկար ժամանակ է ստեղելինելու կշերտի կենթանա ընկերpa ասեցի դիվանագիտության պայմանագրերը մերկուրի նիչ ինչի՞ անում պայմանագրերը պայմանավորվածություններ են խոսակցականն է մտածելն է եթե մենք ուրախadir նայենք մեր հայաստանը կարտեզում ապա այս բոլոր գոր, գործողությունները որոնք կկատարվեն կատարվեն գախնի ժողովուրդը չի իմանա դրա մասին դա դա չի ակնարկվելու նայեք ուրեմն պայմանավորվածությունները նորից կամի նահանջելիներ ու մերկուրին այդ բոլոր հարցերը հետ կգան նորից են քննարկելու քննարկվելու եւ այլն ը կարող այան, նորից, այլ, է ինչ-որ բան վերափոխեմ, վերանայեմ, նորից ճտորագրեմ եւ այլն։ Այդ բոլորը Մերկուրիի գաղափարն է։ Մերկուրին է դա բոլորը անում։ Եվ հետո վերանայելուց, վերա ճտորագրելուց հետո նա հանց շարժումը կավարտվի, կսկስվի, ուրեմն ուղիղ շարժումը կկանոնի սկսбит Մերկուրին կանոնաց վիճակում հիշում եք ամեն մի մոլորակը երբ նահանջ է դառնում, այդ միշտ ասում են որ կանոնաց մոլորակը արագությունը կորցրած մոլորակը շատ ջղայն է, որով հետևում է շարժվել, բայց հնարավորություն չունի։ Այդ նույնն է էստեղ, այնպես որ այդ օրերը հատկապես լարված են, երբ մերկուրին կանոնաց։ Այսինքն կարող է դրկողություններ լինեն ժողովրդի մեջ օլուտնեն, կշերքի կենթանակերպում 12-րդ տանը, ժողովրդի դրկողություններ լինեն, խոսակցություններ լինեն թաճ եւ այլ եւ այլը, սահմանների հարցեր կլինեն այսինքն սահմանները գծելու, սահմանները տեղաշարժելու, այլի այդ պայմանավորվածություններ է ստորագրած, արդեն ստորագրած։ Իհարկե, ես ասում եմ, այսի վերջին հունիցին որ ինչ որ թղթեր են ստորագրել։ Այդ թղթերն են հիմա վերանայելու։ Իսկ վերջնական դոցումները այս ամենի կլինի երևի թե Ա այն ժամանակ գարնանային խավարումների ժամանակ այն հարցերը, որոնք շոշափվել էին այն ժամանակ վերջնական լույսում կստանան աշնանային խավարումների ժամանակ, այսինքն նոյեմբերի վերջ, դեկտեմբերի սկիզբ։ Եվ դรามից բացի Մերկուրին, եթե հիշում եք, դա երիտասարդներն են մեր, եւ այս նահանջ շարժման մեջ կարող է վերադառնան Այս պայմանավորվածությունների մեջ կարող է վերադառնան մեր գերիների յերիտասարտների հարցին։ Եվ այս հարցն էլ պետք է բավականին քննարկվի։ Էլի մեք չեն կիմանան, ինչ են այնտեղ պայմանավորվում եւ խոսում ինֆորմացիոն դաշտը դրա մասին լրելու է նույն միգուցե ինչ որ հատուկ այլ բաներ իմանանք, բայց թե դա այն ամենը չէ, ինչը լինելու է Իրաքանում։ Եվ ի վերջո քննարկվելուց հետո կարծում եմ թե ի կատար կդրվի միայն նոյեմբերի 6-ից հետո։ Ինձ այդպես է թվում, երբ Մերկուրին արագություն հավակի շարժվի արդենտեղից նորմալ արագություն հավակի, այսինքն գործողությունները երիտե լինեն այդ ժամանակ։ Ну, а այժմ այսքանը՝ լարվելու ընթացքում հաջորդ շաբաթ 12-ից մինչև 18-19 պատնելու ժամանակ այնտեղ բավականին լարված ճապաթ է լինելու, ես ձեզ կպատմեմ, ի՞նչ ասպեկտներ են, ինչո՞ւ է լարված եւ ինչ է նշանակում։ Իսկ այսօր, երևի թե այսքանը, ցտեսություն։